պարտավոր ենք նկատել եւ իրացնել այն։ Կառավարության ծրագրի ներկայացումը սկսելով վերջին ենթաբաժիններից մեկից պիտի ընդգծեմ, որ հատկապես 44-օրյա պատերազմից հետո հանրային քաղաքական կյանքում էականորեն ակտիվացել եւ ակտուալ է դարձել սահմանադրական փոփոխությունների, ավելի ճիշտ կառավարման համակարգի փոփոխության դիսկուրսը։ Շատերն են եզրակացրել, որ պատերազմը եւ նրա արդյունքները ի ցույց դրեցին կառավարման խորհրդարանական համակարգի անպատեհությունը անվտանգային նմանօրինակ միջավայրում գտնվող երկրի համար, եւ ըստ այդ եզրակացության պետք է վերադառնալ նախագահական կամ կիսանախագահական համակարգի։ Նման պնդումները մերկապարանոց համարել չի կարելի, իհարկե, բայց վերը նկարագրվածի ֆոնին հարց է ծագում. իսկ արդյոք հանրային քաղաքական հուզումների մթնոլորտը ընտրությունների միջոցով հաղթահարելու մեխանիզմը նույն կերպ կաշխատեր կառավարման նախագահական կամ կիսանախագահական համակարգերի պարագայում։ Ճիշտ է, պատմության մասին եթեներով չեն խոսում, բայց պիտի համարձակվեմ ենթադրել, որ երրորդ հանրապետության պատմությունը գուցե թե այլ սցենարով զարգանար, եթե 1998 թվականին 2021 թվականի սցենարով արտահերտ ընտրություններ անցկացնելու հնարավորություն լիներ։ 1998 թվականին, երբ գործող նախագահ հրաժարական տվեց, դա դարձավ նրա առաջարկած քաղաքական խոսույթի պարտությունը ու ըստ էության հեռացումը ներքաղաքական կյանքից։ Պրոբլեմը ոչ թե այս երևույթն է ինքնին, այլ որ դա տեղի ունեցավ առանց ժողովրդի, առանց իրական հանրային քննարկման, եւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը դուրս դրվեց հանրային քաղաքական քննարկումների դաշտից, թեորեմի ժանրից տեղափոխվեց աքսիոմի ժանր, ինչը էական խնդիրներ առաջացրեց մեր երկրի համար։ Այդ խնդիրներն ընդ որում գործնական էին եւ են։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի բանակցային գործընթացի մեկնարկից ի վեր Ադրբեջանը հստակ ձևակերպել է իր անելիքը։ Ըստ ադրբեջանական խոսույթի, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջան է, հարակից շրջանները առավել եւս։ Ըստ ադրբեջանական խոսույթի, չկա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարս, առավել եւս չկա Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Նրանք մշտապես ձևակերպել են Լեռնային Ղարաբաղը եւ հարակից շրջանները իրենց հսկողության տակ վերցնելու օրակարգը եւ պարզաբանել, եթե դա չստացվի բանակցությունների միջոցով, նրանք դա պատրաստվում են անել ռազմական ճանապարհով եւ բանակցություններին զուգահեռ միլիարդավոր դոլարներ են ծախսել սպառազինության ձեռքբերման եւ այլ ռազմական ծախսերի վրա։ Ընդ որում, ադրբեջանական հանրությունում այս ռազմավարական գծի նկատմամբ տարընթերցումներ չեն եղել։ Նման որոշակիություն չի եղել հայկական խոսույթում։ Այո, մեր օրակարգում ձևակերպվել է Լեռնային Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման խնդիրը, բայց արդեն սա շատերը համարել են դավաճանություն։ Հղում անելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ Գերագույն Խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշմանը, հայկական ԽՍՀ եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, որի վրա հղում է արվել 1990 թվականի օգոստոսի 23-ի Հայաստանի անկախության հռչակագրում։ Ըստ այդ տեսակետի, Լեռնային Ղարաբաղը պետք էր ճանաչել Հայաստանի մաս։ Հաջորդ տեսակետը տարածքներ կարգավիճակի դիմաց բանաձևն է, համաձայն որի Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքների զիջման դիմաց պետք էր հասնել Ղարաբաղի անկախության միջազգային ճանաչման։ Բայց այս տեսակետը դավաճանություն համարողներ նույնպես կային, պնդելով, որ տարածքների ռիճման բանաձևը անընդունելի է հայ ժողովրդի համար։ Կար տարածքների փոխանակման կոնցեպտը, որի իմաստը Հայաստանի որոշ տարածքներ Ադրբեջանին զիջելու դիմաց Լեռնային Ղարաբաղը Հայաստանի միավորելն է։ Այս բանաձևի շուրջ նույնպես մեղմ ասած բացասական կարծիք կար հանրային քաղաքական շրջանակներում եւ շատերն այն դավաճանություն ու դավադրություն էին համարում։ Բայց սրանով մեր խնդիրները չեն ավարտվել ու գործնական առումով կար երկու շատ լուրջ բարդություն։
Եթե Ադրբեջանի ասելիքը նույնն էր թե ներքին քննարկումների, թե միջազգային հանրության հետ հաղորդակցության ընթացքում, եւ թե բանակցային սեղանի շուրջ, ընդ որում, այդ ասելիքի վերաբերյալ նրանց մոտ կար հանրային կոնսենսուս, մեր պարագայում ասելիքներն ու դիրքորոշումները տարբեր էին։ Հանրային քաղաքական կյանքում ուրիշ էր, միջազգային հանրության հետ շփումներում ուրիշ էր, բանակցային սեղանի շուրջ ուրիշ էր։ Ու ամենակարևորը, մենք չունեինք, չենք ձևակերպել ամենակարևոր հարցի պատասխանը։ Իսկ ինչ ենք անելու, եթե բանակցային սեղանի շուրջ չհաջողվի մեզ համար ընդունելի լուծման հասնել։ Ընդ որում, խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Ես չեմ խոսում տարբեր իշխանությունների կամ կառավարությունների կամ ղեկավարների, արածների կամ չարածների մասին, այլ փորձում եմ ձևակերպել այն համակարգային խնդիրը, որ մենք ի սկզբանե ունեցել ենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համատեքստում։ Այս համակարգային խնդիրը շատ լուրջ ազդեցություն է ունեցել Երրորդ Հանրապետության պատմության ողջ ընթացքի և հարաբերությունների վրա։ Մենք որպես հանրություն չենք ունեցել Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման ռազմավարություն։ Չենք արձանագրել դրա անհրաժեշտությունը և հետևաբար հարցը դուրս է թողնվել հանրային քաղաքական օրակարգից, կրելով հակամարտության պատմության ընթացքում մեր մոտեցումների հակասականության ամբողջ ազդեցությունը։ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի ներհայաստանյան ընկալումների հակասությունների իմ թվարկացանկը ընդ որում ամբողջական չէ, և այդ թվարկումը դեռ էլի կարելի է շարունակել։ Վերադառնալով կառավարության քննարկող ծրագրի 5-րդ գլխի նախաբանում արծարծված նոր սահմանադրության ընդունման կամ սահմանադրական փոփոխությունների երկընտրանքի թեմային, ցանկանում եմ ընդգծել, որ ամենևին փաստ չէ, որ 2020 թվականին Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի շուրջ առաջացած ճգնաժամի մեջ կառավարման խորհրդարանական համակարգը ի ցույց է դրել իր ոչ կենսունակությունը։ Նկատի ունեմ, որ մենք իրականում 7 անգամ պիտի չափենք, 1 անգամ կտրենք կառավարման համակարգը փոխելու որոշում կայացնելուց առաջ, որովհետև կարող է պարզվել, որ հենց կառավարման կիսանախագահական համակարգի առանձնահատկություններն են գործարկել այն թափանիվը, որը հանգեցրել է փակուղու։ Սա չեմ ասում որպես պնդում կամ համոզմունք, այլ որպես շատ կարևոր նյութ մտածումների համար։ Վերջին 3 տարվա, նաև վերջին 10 ամսվա ընթացքում, այնուամենայնիվ, գործող սահմանադրությամբ նախատեսված մեխանիզմների գործունակության հետ կապված մի շարք հարցեր առաջացել են, որոնք պատասխանի կարիք ունեն։ Մասնավորապես արտարոց էր այն իրավիճակը, երբ սույն թվականի փետրվարին զինված ուժերի գլխավոր շտաբի հայտնի հայտարարությամբ ի հեճուկս հենց սահմանադրական կարգավորումների բանակը քաղաքականության մեջ ներքաշվելու վտանգ էր առաջացել, բայց այդ իրավիճակը հանգուցալուծելու գործընթացը տևեց շատ երկար, առավել ևս մեր անվտանգային միջավայրը հաշվի առնելով ավելի քան 1 ամիս։ Այստեղ խոսքը ամենևին վարչապետի կամ քաղաքական իշխանության հարմարավետության կամ դրա բացակայությունից նեղվելու մասին չէ։ Խնդիրը ուրիշ տեղ է։ Փետրվար մարտի իրադարձությունները, երբ բանակը հայտնվել էր քաղաքական իրադարձությունների կիզակետում, չէին կարող վատթարացնող ազդեցություն չունենալ անվտանգային իրավիճակի վրա, և դրա դառը ազդեցությունը մենք տեսանք արդեն մայիսին Սոտ խոզնավար հատվածում տեղի ունեցած և մինչ օրս շարունակվող իրադրության տեսքով։